Մենք արդեն ձերից ծանոթացանք Photoshop-ի 3D միջավայրին։ Այժմ եկեք ձերից ծանոթանանք, թե ինչ տարբերություն կա Photoshop-ի 3D միջավայրի ինտերֆեյսի և հրամանների և 3D print Photoshop-ի ինտերֆեյսի միջև։ Ինչպես գիտեք, Photoshop-ում կարելի է նաև ստեղծել եռաչափ օբյեկտներ և իրականացնել 3D printing, այսինքն տպել նրանց 3D մեքենաների վրա։ Բացի դրանից, Photoshop-ը թույլ է տալիս այդ 3D printing-ները իրականացնել նաև մի շարք ինտերնետային էջերում, որոնք թույլ են տալիս դիտել նախնական ձեր ստեղծած պատկերը, ապա տպել այն որևէ մի գումարով։ Եթե մենք ունենք այս դոկումենտը, ապա մենք Photoshop-ում այժմ կստեղծենք հետ օբյեկտը, օգտվելով Mesh from Preset հրամանից, կստանանք ձերետ այս գլխարկը։ Եթե մենք այժմ ընտրենք օբյեկտը և բացենք մեր լայերները, դուք տեսնեք, որ մեր 3D լայերներում մենք ունենք նաև, երբ որ ընտրում ենք Scene, այստեղ ունենք մեկ նշան, ինչպես արդեն դուք գիտեք, որը ակտիվացնում է 3D printing-ի սեթինգները և մեր մոտ Photoshop-ում սկսում է երևալ 3D printing-ի մակերեսը։ Այժմ նրան այստեղից մենք կանենք scale, որպեսզի դուք ավելի լավ տեսնեք։ Մակերեսը իրենից ներկայացնում է մեր օբյեկտը տեղավորված 3D printing-ի մեքենայի այն ծավալում, որտեղ նա դուրս է գալիս վերջնական։ Այս վահանակում կան մի շարք հրամաններ, որոնք թույլ են տալիս ընտրել printing-ի մեքենաները, համապատասխան դրան ակտիվանում են printer-ները, օրինակ ShapeWaves կայքում, եթե դուք ուզում եք տպեք, ապա դուք այստեղից կարող եք ընտրել, թե ինչ մատերիալ եք ցանկանում նրան տպել։ Նաև մենք այստեղ ունենք printer units, որը թույլ է տալիս ընտրել մեզ միավորները, պիքսելներ, ինչ սանտիմետր և միլիմետրներ։ Ունենք detail level, այսինքն մանրամասները, այս մեր օբյեկտի դետալները ինչ մակարդակի վրա ներկայացվեն, օրինակ 0.7 մմ, 1.86 մմ կամ ավելի ցածր 3.1 մմ։ Ունենք printer volume-ը, որը մեզ ցույլ է տալիս տեսնել printer-ի տեսքը, խորանարդի, որը մենք ձեր հետ տեսնում ենք։ Ստեղ մենք ունենք այդ ծավալի scale to print volume, և այստեղ ունենք այս surface-ի, այսինքն այս մակերույթի դետալները, թափանցիկությունը, normal map-երը և bump map-երը, այսինքն խորության քարտեզները, որոնք մենք կարող ենք անջատել կամ միացնել, եթե նրանք ներկայ են օբյեկտի վրա։ Այստեղ նաև ունենք minimal և maximal չափերը և այստեղ ունենք support structures։ 3D-ում մենք ունենք մի շարք հրամաններ, ունենք 3D print setting և 3D print։ Եթե մենք տալիս ենք 3D print setting, բացվում է setting-ները մեր 3D printer-ի և ունենք 3D print հրամանը, որ եթե մենք այն իրականացնում ենք, ապա Photoshop-ը աշխատում է մեր օբյեկտի հետ և վերջնական մեր մոտ բացում է Photoshop 3D print setting վահանակը, որտեղից մենք կարող ենք ընտրել view-ն և մի շարք այլ հնարավորություններ, որոնց հետ մենք ձեր հետ կցանթանանք, և այստեղից մենք կարող ենք նաև տալ export, այսինքն save անել մեր ֆայլը և արդեն ուղարկել տպագրական մեքենային։ Սա նախնական ծանոթությունը մեր 3D printer-ի միջավայրին, որի հետ մենք նաև մանրամասն ամեն մի հատկության հետ ծանոթանանք հետագա տեսանյութերում։